If there is anyone out there. Եթե կա որևէ մեկը, ով դեռ կասկածում է, թե Ամերիկան մի տեղ է, որտեղ ամեն ինչ հնարավոր է, ով դեռ կասկածում է, թե արդյոք մեր նախահայրերի երազանքը ապրում է, ով հարցականի տակ է դնում մեր ժողովրդավարության հզորությունը, ապա այս գիշերը նրանց պատասխանն է. Tonight is your answer. Այսօր ես կարող եմ Միացյալ Նահանգների ժողովրդին ու աշխարհին զեկուցել, որ Միացյալ Նահանգները իրականացրել է մի գործողություն, որի ժամանակ սպանել է Ալ-Քաիդայի առաջնորդին, ով պատասխանատու է անմեղ հազարավոր տղամարդկանց կանանց և երեխաների մահվան համար։ With this deal, we have the possibility of. Այս գործարքը մեզ հնարավորություն է ընձեռում խաղաղ ճանապարհով լուծել տեղական և միջազգային անվտանգությանը սպառնացող հսկայական վտանգը. Every time I think. Ամեն անգամ այս երեխաների մասին մտածելիս ես բարկանում եմ. Այս ամենը ամեն օր կատարվում է Չիկագոյի փողոցներում. Շատ կողմերից Միացյալ Նահանգները և Կուբան նման են երկու եղբայրների, ովքեր օտարացած էին բազում տարիներ։ Մենք կանգնած ենք ահռելի ճգնաժամի առջև, ավելի քան 65 միլիոն մարդիկ ստիպված են եղել լքել իրենց տները, մի թիվ, որն ավելի մեծ է, քան երբևէ երկրորդ աշխարհամարտից հետո։